Seninle birlikte Ne zaman haluki het kamerom, heto müz kamerom. Bonori het, bonori het. Der sağ evinin en vakit boyu oldu. İnç mi vakti için şu an? Bir hoskof inç var asıldasın der. İnç var asıldasın der. İnç var hera hosok hosats vela. Susiki het, susikun rişi het. Սա ամեն ինչ է ձայնագրված է, որ ես լսել եմ, որ ես լսել եմ։ Չէ, սպանության հետ կապված ես ոչինչ չեմ խոսացել։ Սպանության հետ կապված չես ասել, որ ես ընդեր ես եք սպանել, ես եք սպանել։ Ես կան չեմ ասում, դե ասել եք ինձ կանի։ Ես պրոստա ասել եմ են մարդկանց, ովքեր այդ գործին խառնված են եղել, են մենակ այդ կամերում, դրանից հետո էլ Եթե ինձ եկել զգուշացել եմ, որ ինձ հասկացում եմ նորմալ մարդը։ Լավ, նորմալ մարդը չգիտեմ հիմա, նորմալ մարդը չգիտեմ։ Քեզ որ ինչի համար էլ կանչել են տվել ժամը 10-ին, բանի։ Ես գաղափար չունեմ, ուրեմն։ Ինչ խոսակցությունը դիմացել է, ի՞նչ ասել։ Թե բա ասել ա, ես գիտեմ, դու ուզում ես ժուռնալիստներին ասես, այդ պանության մասին, դու ինձ ասա, թողեն խոստացել, Հա, ես էլ որ գնացի, ես կարծեցի տունն ամբան պատահել, դրան այն գիշերին դիչացնում տեսակցության, որտեղ ես ինչ իմանա այդ այդ։ Նա ինչ դեմ ուշա եղել ընդեղ։ Ինդե ոչ մի դոբոշ չի եղ ասել։ Այդ ինչ եմ արդ ձե ասեցիր արդեն ուշա։ Երբ եմ ասել արդեն ուշա։ Որ բանի կաբինետից խոսացիր։ Բանի ձեռքով։ Հա, ես բան չեմ ասել, ասեցի ես ինչ իմանա այն, որ ինձ իջացրել ա ներքև։ Ասեցի դու ոչ մեկի հետ մի հանդիպի, ասի արդեն ուշա, ինձ իջացել են դրա մոտ հանդիպան, բավարտային գլուխս ջարդեին։ Բարոտա գրուկուս ջարդել, դա կսիվ էր ուղարկե շանտաժանելու, հետո էլ իջացրեց, բա, էլ կսիվ ուղարկեց, որ կսիվին չեմ պատասխանել, կսիվը չեմ էլ կարտացել ես մարդավարի, որ կլ ձյարագիր են ենց էր։ Հետո իջացրել, հետո դրան տիրեքոր, հետո ամսի 13-ին շապատել, 16-ին իջացրել են ներքև ինձ։ Ես, ինձ դրանից հետո եկել են մեր նումիս կենարել, համուշտենք թե։ Գիտեմ, Նրանից հետո գնացել զոնքաջի տնից, որ տեղափոխելուց, զոնքերը տեղափոխելուց։ Սիստովեցին է ծածել է։ Տեղափոխելուց, տեղափոխելուց, սա Կարինեին, Համիկին։ Գիտեմ ասեց, որ Համիկին, Զարայի։ Ինչեր, Զարայի, ինչեր, Զարայի, ինչ զոնքաջի։ Զոնքաջը մեր տանն ասեց։ Հա։ Բա մեր տնա վերես ուսիք։ Բա բալանիմնից մեր տան բալանիմնից։ Բողարպար չունեմ, ես ինձ արգելացա, ես հրախուսով է տարապես ինչքան ժամանակը չեն թողել ասել։ Երեք ուսիքը բերի դա չի ապերել, ուզեցել եմ մտնի տեսակության չեն թողել տեսակության մտնի։ Հա։ Ես էլ իմ զանգել, ոթե զանգել, ես այդ շատրանից չեն թողում վերի զանգել։ Սերյան ջան, ասես, կրնչից եմ բանալ ինք վերկալեց, մեր զանգել, Ասի ես իրանում չում եմ, երեխեքները չի եմ, թեքին հա պտի դիմավոր եմ, ինքը պտի խարձվերց եմ խորաջան, ինչ չէ որձ ուղաց։ Բանանի կարինի միտած է։ Չի գիտեմ բանանի միտած է։ Բանան չէ տանսեց կարինեի մոտ։ Կարինի չգիտողոս ուտի բացեն չի գիտեմ, ոկո բանի բանանի վերցնեմ։ Հանան այդերից դրելի կան ասա, ես եմ ասում եմ խորաջան։ Կան բանանի վերցնեմ, ուրեմս ես սաղիս, Ադեն զի ես միամիսը կալանքի մեջ եմ։ Գիտեմ։ Միամիսը կալանքի մեջ եմ դուրասից, ու կկալաբանում եմ կտանեմ, նա համիսը կալաբանում եմ կտանեմ, համիքին է, ձարային է, բոլում, բոլում։ Երեք հանդիպել ես, ոստի կնդիպետի հետ։ Հանդիպել եմ։ Երիկոր ջան, ամեն մեծ գարանցաները տվել եմ։ Ամեն գարանցա տվել եմ։ Ես մեզ։ Հա։ Հա։ Ես։ Հա։ Հավատում եմ, ու շատ բարձր մակարդակով այս ամեն ինչ արվում։ Ես, անձամանքիր, ով պիտի ինձ բացատրում, որ ես հիմա մեն ոնց է հետ։ Ստեղ հիմնականում բանիմ նա։ Ես եմ, ու թունը բոնց հիմա մեն որ դեղ այն չէ։ Ինչ կարող ենք
ծերին ասես ամենը ինչ որ ասում եք ճիշտ է ինչ կան դու ինքդ ջանքես կարելի շատ ճիշտ ինչ կան յոթ կարելի դու ամեն ինչ կկարդալու է բագուիկ դե քարտը եթե դնաց դենս ու ապացուցեց ուրես ուիթը ամեն ինչ եթե դառնում ասիքը որ հանդամանքների բերում է ֆորդիվիչ նամեղավորները ուղտը տարելի եթե դա կա պատճառում է մենք գիտեն մաս ինչ որ դու ասում ես կա միասին կնունակել էդ ուղտը բերի ասրել էդ հետ են բերի եվ ալկալ ես իրեմ ազին ասին եթե ես ստացել եմ, որ ես ստանձել եմ պահողծել եմ պահողծի անը, որ պաշտանությունը, ան երվան եկացանում եմ էլ, որ սա Սահեջան անել է ես չոստարը։ Չէ, դա հետ իրան հետ ավում եմ կարվում եմ կարվում եմ։ Ես նոր հանգլամանքները զրեմ ես ասկտին հատարասնեն չէ։ Աստորդ ես բան չեմ անհաժում, բան չի։ Հոսկը նա համասին է, որ նոր երևան եկացանում արդանի պայմանների դրական գործի հետ կատել է, մեր կարծում մի խուշի, ուղատերը միտքի մասով։ Ասեն հողովնով տարասնեն ես գործը։ Չէ, ստոպ, լսի։ Ես խարդախությունը պահարասնեն ես դիտասար։ Ուրեմն, դիրքը դրասում են 7-ի մասինը, դա են մյուսի մասին։ Հարդակությունը նրի բարձեն հետաքրվում ուսադիտը կեզր մերա։ Հարդարասում են պասին, հենց ոտված։ Հարդարասում են, որ երիվալ դիպեց հանգանան ինչ է ասեմ։ Դու խլուկ մարդ ես Ոնո վարտարասնում են գիտե հետ են վերադարձնում։ Այո, եթե նոր Երևան եկած հանգամանքները, այո, եթե չափարացնեն դուրս են։ Ինչ կարող են։ Գիկոր, գարանտիա, գարանտիա։ Ես եթե դեկտեմբերը որ Դարանցան են որ այդ մարդիկ է թվել բացել մակարդակով ոչ էր։ Ֆիլիպս ինչ է ինչ է մտարապես ասա ինչի մասին։ Ինչ է ամեն ինչ ասեց բոլի։ Հավատում եմ։ Հա, ուզելի։ Մի անգամ այն մի անգամ է ոչ մեկ կարդան է սիրիք որ ոչ մեկ է հատքտաստի ինչի չսկի չում ես։ Սավոր պանգստան չս մահարել։ Սուս մնահա։ Աղբեր նիհարել մեզ ասում, ազակ։ Իսկ ինչ կան ու դուսկտում են ես կանտարը։ Եթե ես ես շատ մարվի, որ չեք ուսիվով կանան։ Մենակ երանումի է իչ կտոս։ Ես կպոխեց։ Մենակ կպոխեցին։ Սպայց կիտեն։ Ինչ կանում բաս կտորանի տոպում չէ աստավել կոչ։ Ինչ է նարց։ Ինձ։ Նարավոր ինչ կնեց։ Չէ չէ լսեցի։ Ինչ կանի կիտ բաս կտորան։ Երիքով մոտ ավրապես չորս ընտանի շամոր չես դվիտ։ Հա, բայց երկու երրորդի խտի կա։ Երկու երրորդի խտի բավականին մեծ խտի դա կա։ Երրորդը ինչ գիտքով, գիտքով։ Եթե տալիս են 7-ի կամ 8-ի երրորդի չի մա գիտքով, գիտքով, գիտքով։ Եթե ամեն ինչ այն ոնց որ պետք է։ Ես դրա։ Հետո դիտ մոտ ամեն ինչ չի լինի։ Ինչ չի։ Ոչ, ոչ։ Ես էլ հասկանում եմ առաջարկվանից ինչ կտեմ։ Բայց ով ոչ թե ես բացատրում ես, ես եմ թե մարդ ես։ Ես իմ։ Այդ ես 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 չեմ կարող դեսել մտերից։ Ես չեմ կարող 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 չ
Եթե դու այդ հարցը մտուր, կամ մեր գործնա, իրանց գործնա, դու այդ հարցը մտուր, այդ հարցը մտուր, դու ասայեն ինչ որ... Մեզ երբեք բաստովում, հլը դու ասեք լեսնել, ինչ է կարսում։ Լիվոն լավինաց, որ մեզ ասկանում եմ, պետ չի, որ ասկանում եմ, ասկանում եմ, ասկանում եմ, ասկանում եմ, ուրեմ եմ դուղ ձտեր ասկանում եմ, ես ուզում եմ ձերը, ասկանք, ձեր չեն աշվոր, որ էդի ձեր աղբերների գործնա, հասել եմ, հազար անգամ բացատրել եմ։ Չէ, ես այն ժամանակ, որ մենք միասին ենք կարող ողող քեղինի հետ, ինքը մենք հաստատող եմ ստերից։ Ձենք ձենամետր չի կարող։ Դե էտ հեջ, ինչը, ձենքը հայտնաբերել ենք, մա ճանովի ներկայացրել են։ Բոմը ներկացրել ենք գործանը դիտելավներվել է, այդ ինչ չէ։ Ես ներկացրել ենք, ես նրանք մանրութերը հիմնական գործը բերել Փողոսի գանապետիս, կոմբինան բացայտում է, մնացեցը երկրորդական բանը, տասերորդական բանը։ Դիկոր եթե խոսանում եմ չունիք, ուչ խոսը, ուչ խոսը, ուչ խոսը, երը, հիմը, եսը դիմուս հիմը, ուչ ծանգանաս։